Հիսուս Քրիստոսի անունը։ Մասաչուսեթսի հայ համայնքը Ամերիկայի ամենահին, կազմակերպված և ազդեցիկ հայկական համայնքներից մեկն է։ Այն կարևոր դեր է խաղում ինչպես ամերիկահայության կյանքում, այնպես էլ Հայաստան-Սփյուռք կապերի ամրապնդման գործում։ Մասաչուսեթս նահանգի Ուսթրի Սուրբ Փրկիչ եկեղեցու համայնքի անդամներն օրերս ուխտավորաբար Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում էին։ Ամենայն Հայոց Կաթողիկոսը ուխտավորների երկրորդ խմբին ընդունեց հուլիսի 26-ին։ Նրանց առաջնորդում էր Տեր Թադեոս քահանա Բարսեղյանը։ Ցանկացողները այնքան շատ էին Հայաստան գալու այս տարի, որ չկարողացանք մի խմբով բոլորին բերել, գրեթե 70 հոգի պիտի լինեն, ինչը որ դժվար է բոլորին մի խմբով 70 հոգի Հայաստան բերել։ Բաժանեցինք երկու խմբի, առաջի խումբը եկավ Հայաստան հուլիսի առաջի երկու շաբաթը եւ ետ վերադարձավ։ Հիմա սա երկրորդ խումբն է, որ ժամանեց Հայաստան եւ մարդկանց համար սա կարեւոր է, որովհետեւ գալիս են աղբյուրից ջուր խմելու, գալիս են իրենց հավատքը զորացնելու այստեղ եւ այսօրն էլ մեզ համար կարեւոր օր է, որովհետեւ եկել ենք մեր սրբավայր, եկել ենք Սուրբ Էջմիածնին եւ ափառի օրհնությունները ստանալը մեզ համար մեծ օրհնություն է իհարկե։ Հայոց հովվապետն իր հայրական սերն ու օրհնությունը փոխանցեց ուխտավորներին, ուրախություն հայտնելով հայրենիք և Մայր Աթոռ Սուրբ Էջմիածին նրանց այցի առիթով։ Նորին Սրբությունը կարևորեց Սփյուռքի հայորդիների զորակցությունն իրենց հայրենաբնակ քույրերին ու եղբայրներին Հայաստանի համար այս դժվարին ժամանակաշրջանում։ Վեհափառ Հայրապետն ընդգծեց, որ թեև արտերկրում բնակվող մեր հայրենակիցներն իրենց սրտերում կրում են հայրենիքի կարոտն ու հետևում հայաստանյան իրադարձություններին, այնուամենայնիվ, նման ուխտագնացությունները հնարավորություն են տալիս անմիջականորեն հաղորդակից դառնալու հոգևոր ու ազգային արժեքներին, հայրենի սրբավայրերին, սեփական աչքերով տեսնելու առկա իրականությունն ու հստակ պատկերացում կազմելու պետության առջև ծառացած խնդիրների մասին։ Վեհափառ Հայրապետը վստահություն հայտնեց, որ հայրենիքում ապրած հոգևոր զգացումներն ու տպավորությունները նոր լիցք ու ոգևորություն կհաղորդեն ուխտավորներին, առավել մեծ նվիրումով ծառայելու Սուրբ Եկեղեցուն ու հայրենի եզերքին, գործուն մասնակցություն բերելու ազգային եկեղեցական կյանքին, անխզելի պահելու կապը Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի հետ։ Ուսթրի հայ համայնքը ձևավորվել է 1890-ականներից, Համիդյան կոտորածներից ու 1915 թվականի հայոց ցեղասպանությունից հետո հիմնականում Խարբերդից և Երզնկայից գաղթած հայերը հանգրվանել են այստեղ, ստեղծելով կենսունակ հայկական գաղթօջախ։ Նրանք քաղաքում հիմնել են Սուրբ Ամենափրկիչ եկեղեցին, որը Միացյալ Նահանգների առաջին հայկական տաճարն է։ Այն մինչ օրս էլ ավելի քան 200 հազար հայորդիների ազգային, հոգևոր կյանքի ու հասարակական համախմբման գլխավոր կենտրոնն է։ Massachusetts, USA. Ես Մասաչուսեթսից եմ, հայ չեմ, բայց ամուսնացած եմ հայ կնոջ հետ և մեր երկու դուստրերը հայ են։ Երբ ոտք դրեցի հայոց հողի վրա, խորապես տպավորվեցի հայ ժողովրդի հավատքով ու պատմությամբ։ Հայկական ընտանիքում ապրած լինելով շատ բան էի լսել, բայց գալով այստեղ այդ ամենին այլ հայացքով սկսեցի նայել։ Սկսեցի ավելի լավ գիտակցել, թե ինչեր է կրել հայ ժողովուրդը անցյալում և ինչ ճգնաժամերի միջով է անցնում հիմա։ Անչափ հուզիչ էր նաև մեր խմբի այցը Մայր Աթոռ Սուրբ Էջմիածին և հանդիպումը Նորին Սրբություն Ամենայն Հայոց Կաթողիկոսի հետ։ Հայրապետի հետ զրույցն ու նրա հայրական օրհնությունը մեծագույն խաղաղություն և հոգևոր լիցք հաղորդեցին մեզ։ Նրա ջերմ ընդունելությունն ու հայրենասիրական խոսքն օգնեցին ինձ էլ ավելի խորությամբ զգալու հայոց հոգևոր կենտրոնի խորհուրդն ու հայ ժողովրդի անկոտրում ոգին։ Երբ ամերիկացի ընկերներս հարցնեն՝ հավանեցի՞ր արդյոք Հայաստանը, ինչ տպավորություններ ունես, առանց վարանելու նրանց կպատմեմ ամենն, ինչ զգում եմ սրտումս, այնպիսի բաներ, որ ուրիշ ոչ մի տեղից չեն կարող իմանալ։ What I feel in my heart and what they need to know. I'm from Boston, Massachusetts. Բոստոնից եմ։ Տատիկս Մեծ Եղեռնից մազապուրծ հաստատվել էր Միացյալ Նահանգներում։ Ցավոք նա այսօր մեզ հետ չէ, բայց անչափ ուրախ եմ, որ ընտանիքով կարողացանք այցելել Հայաստան, մեր տատիկի և բոլորիս հայրենիքը։ Սա ինձ համար առանձնահատուկ ուխտագնացություն է։ Տպավորություններս հրաշալի են։ Մենք առաջին անգամ ենք այստեղ։ Տատիկս այդպես էլ չկարողացավ այցելել Հայաստան, և մենք այստեղ ենք նաև նրա փոխարեն։ Ամերիկայում հենց եկեղեցին է միավորում հայերին, պահպանում մեր ինքնությունն ու ավանդույթները։ Տեր Թադեոսի նվիրումն ու եռանդը կարողացել են համախմբել համայնքը եկեղեցու շուրջ։ Ուրախ եմ, որ եկեղեցու մի մասնիկն եմ։ Երբ իմացա, որ Տեր հայրը ուխտավորների խումբ է առաջնորդում դեպի Մայր Հայաստան, հասկացա, որ չեմ կարող բաց թողնել այս հրաշալի առիթը։ Անչափ կարևոր էր ինձ համար հանդիպել Ամենայն Հայոց Կաթողիկոսին, նրա շուրթերից լսել հայրենիքին վերաբերող խնդիրների մասին և ստանալ Նորին Սրբության հայրական օրհնությունը։ Քչերն են ունենում այսպիսի բացառիկ հնարավորություն առաջին անգամ լինելով հայրենիքում, միանգամից արժանանալու հայրապետի ընդունելությանն ու օրհնությանը։ Տեր Թադեոսն ԱՄՆ Արևելյան թեմում սպասավորել է ավելի քան 15 տարի։ Արդեն 3 տարի է նա ծառայում է Ուսթր քաղաքի Սուրբ Փրկիչ եկեղեցում, ամեն հնարավորը ներդնելով, որ հեռավոր ափերում գտնվող հայերի համար եկեղեցին շարունակի մնալ որպես հարազատ օրրան։ Հայոց հայրապետը գոհունակությամբ ընդգծեց, որ հովվապետական այցելությունների ժամանակ մշտապես տեսել է ամերիկահայության զորավոր հավատքն ու նվիրումը Մայր եկեղեցու հանդեպ։ Վերջում Նորին Սրբությունը պատասխանեց նաև ներկաների հարցերին, որոնք վերաբերում էին արդի ժամանակներում եկեղեցու առաքելության առավել արդյունավետ իրագործմանն ու եկեղեցի իշխանություն հարաբերություններին։ Անուշ Առաքելյան, Գևորգ Ավագյան, Եկեղեցական կյանք։